Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ցին և հիմնազուրկ է որակում ադրբեջանի պնդումները թե հայաստանի արտգործնախարար Արայվազյանի այսօր արցախ նոեմբերի 9-ի հայտարարությամբ ստանձնած պարտավորությունների խախտումը նոեմբերի 9-ի հայտարարությունը որևէ համանفاقում չի մցնում հայաստանի եւ արցախի միջև տարբեր մակարդակներում կապերի mass-ով պատասխանելով ինտերֆաքսի հարցերին հայտարարել է հայաստանի արտգործնախարարության խոսնակ Աննան Աղդալյանը ամբողջովին ցին եւ հիմնազուրկ են նոեմբերի Իննի հայտարարությունը որևէ համանفاقում չմծնում Հայաստանի եւ Արցախի միջեւ տարբեր մակարդակներում կապերի mass-ով։ Նոեմբերի 9-ի երակող հայտարարությունը, որն ուղղված էր հրադադար հաստատելուն եւ Արցախ ռուս խաղաղապահներ տեղակայելուն, չի արձանագրում որևէ համաձայնություն Արցախի Կարքավիճակի mass-ով։ Եվ այդ տեսակետից այն բոլոր pendումները, որ Արցախի Կարքավիճակի mass-ով տեղի են ունեցել փոփոխություններ, իրականությունը չեն համապատասխանում։ Արցախի կարքավիճակը պետք է որոշվի խաղաղ գործընթացի արդյունքներում ԵՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների կողմից առաջարկված գձբունքների ժողովուրդներին ինքնորոշման իրավունքի հիման վրա ասել է Արտակին գործերի նախարարության խոսնակը Հայաստանի Արտակին գործերի նախարար Արայվազյանը հունվարի 5-ից աշխատանքային օրцоվ Արցախում է Այվազյանի այցի կապակցությամբ Ադրբեջանի արտգործնախարարությունը ցぼողք է հայտնել այնvorակելով սադրանք ու լարվածություն հրահրելու փորձ Ադրբեջանի արտակին գործերի նախարարության խոսնակ Դեյլա Աբդุลայևան այս նանորինական է որակել եւ հայտարարել, որ այն հակասում է Ադրբեջանի, Հայաստանի եւ Ռուսաստանի ստորագրած Զինադաթարի համաձայնագրին։ Նախդալյանը նաեւ նշել է, որ ադրբեջանական կողմը մինչև որոës ամբողջովին չի կատարում Եռակողմ հայտարարության 8-րդ կետը, որի համաձայն պետք է տեղ ունենա ռազմագերիների, պտանդների եւ պահվող այլ անձանց փոխանակում։ Ինչի հետևանքով ազատ են արձակվում հայ ռազմագերիներն ու պտանդիկ արխիվացակում հայտնված անձինք